դուրս եկավ դատարան նիստերի դահլիճից, այսօր կզրուցենք նրա փաստաբանի հետ։ Եկի բական այսօրվա դատական նիստից ինչ կասեք, ինչ տեղացավ։ Այո, նախորդ դատական նիստին արդեն սկսվել էր հանրային մեղադրողի բողոքի ներկայացումը եւ այսօր շարունակվեց հանրային մեղադրողը դատախազը ներկայացրեց դատախազության բողոքը, ավարտեց, որից հետո ընկնդրեցինք արդեն դատախազի բողոքի վերաբերյալ պաշտպանական կողմի բացատրությունները, ինչպես նաեւ մյուս մեղադրյալների պաշտպանները ներկայացրեցին իրենց դիրքորոշումները եւ ըստ էության, որպես այդպիսին դատական նիստը որոշվեց հետաձգել, որպեսզի հաջորդ դատական նիստին արդեն անդրադառնանք մեր կողմից ներկայացված միջնորդություն կա այդ միջնորդությանը եւ եզրափակիչ ելույթներին։ Եվ թերևս կարծում եմ հաջորդ դատական նիստը կարող է լինել վերջինը։ Եվ խոսվում էր երկու եղբայրների մտերմության մասին, ինչ հանգամանք է դա, արդյոք ինչու դատախազը հանրային մեղադրողը դա մեջ բերում։ Շատ լավ։ Տեսեք, ըստ առաջադրված մեղադրանքի եւ Դավիթ Համբարձումյանին եւ Գոր Համբարձումյանին առաջադրվել էր մեղադրանք նախկին քրեական օրենսգրքի 258-րդ հոդվածի 4-րդ մասով։ Առաջին ատյանի դատարանը Գոր Համբարձումյանի մասով վերավորակել է արարքը եւ այն որակել է 3-րդ մասի։ Խոսքը ինչին է վերաբերում, 4-րդ մասը նախատեսում է խուլիգանության կատարում զենքի գործադրմամբ կամ որպես զենք օգտագործվող առարկայի գործադրման միջոցով։ Եվ թերևս առաջին ատյանի դատարանը մենք բոլորս գիտենք, որ Դավիթ Համբարձումյանին մեղավոր է ճանաչել իրեն մեղսագրված արարքի կատարման մեջ հենց 258-րդ հոդվածի 4-րդ մասով, իսկ Գոր Համբարձումյանին Դավիթ Համբարձումյանի եղբորը վերավորակել է արարքը, գտել է, որ եթե Դավիթ Համբարձումյանի մոտ, ըստ առաջին ատյանի դատարանի, եղել է զենք, ապա չկա որևէ փաստ, որևէ ապացույց, որ Գոր Համբարձումյանը տեղյակ է եղել այդ մասին եւ հետեւաբար խուլիգանության կատարումը 3-րդ մասով է որակել Գոր Համբարձումյանի կողմից։ Եվ տեսեք, այո, իսկապես զավեշտալի փաստարկ է, ինչպես նկատեցիք նաև այդ հանգամանքի հետ կապված մեր պաշտպաններից Պարոն Մակյանը անդրադարձ կատարեց, զավեշտալի փաստարկ է, այսինքն դատախազության բողոքի փաստարկը ինչու՞մն է, ասում են, քանի որ Դավիթ եւ Գոր Համբարձումյանները իրենք հարազատ եղբայրներ են հանդիսանում, հետեւաբար Գոր Համբարձումյանը չէր կարող չիմանալ Դավիթ Համբարձումյանի մոտ արկա հրազենի մասին։ Մենք իհարկե պնդում ենք եւ հավաստիացնում ենք, որ Դավիթ Համբարձումյանի մոտ որևէ զենք չի եղել եւ հենց այդ մասով է մեր կողմից ներկայացված բողոքը, այն որ Դավիթ Համբարձումյանը պետք է արդարացվի եւ առաջին ատյանի դատարանը կայացրել է անօրինական եւ անհիմն դատական ակտ, բայց հիպոթետիկ շարժվենք հետեւյալ մոտեցմամբ, այսինքն պատկերացնենք մի անձնավորության մոտ արկա է զենք, ինչպես կարող է եղբայրը զուտ այն հանգամանքը հաշվի առնելով, որ նրանք կենսաբանական առումով եղբայրներ են հանդիսանում, գուշակել կամ կռահել իր եղբոր մոտ արկա ինչ-որ առարկայի մասին։ Եթե հիմա ինձ օրինակ հարցնեն, ասեն ձեր եղբայրը Տիկին Պապյան որտեղ է գտնվում, բնականաբար կպատասխանեմ, որ չգիտեմ որտեղ է գտնվում, այսինքն դա շատ զավեշտալի փաստարկ է։ Տեսանյութերի հետ կապված, տեսանյութերը դատարանը քննելու է, ցուցադրվելու է, ինչ Տեսեք, ապացույցներ կան։ հենց այդ միջնորդության մասին դատարանը նկատեց, նշեց, որ կա միջնորդություն պաշտպանական կողմից ներկայացված, որի քննությունը հետաձգվել է, հաջորդ դատական նիստին քննարկվելու է մեր այդ միջնորդությունը տեսանյութը վերաքննիչ քրեական դատարանում հետազոտելու վերաբերյալ։ Իսկ տեսանյութը կարծում եմ դուք եւս տեսած կլինեք եւ մեր հասարակության լայն շերտերը տեսած կլինեն, որովհետեւ մենք եւս շատ ենք տարածել, այնտեղ հստակ երևում է, որ Դավիթ Համբարձումյանի մոտ զենք չկա եւ Դավիթ Համբարձումյանը ոչինչ չի կատարում, մի անկյունում այսպես ասած տուժողների նկատմամբ բռնություն է գործադրվում եւ դրա հետ որևէ կապ չունի Դավիթ Համբարձումյանը, ինչպես նաեւ Գոր Համբարձումյանը։ Եվ փաստորեն հարցաքննված վկան սկզբում ցուցմունք է տվել, որ ճանաչել է եւ հետո արդեն դատարանում հրաժարվել է, որ ճանաչում է թե Չէ, ցուցմունք չի տվել, որ ճանաչում է, տեսեք, եղել են տուժողներ եւ վկաներ, ովքեր ցուցմունք են տվել ի սկզբանե, այսինքն իրենց հարցրել են ով է ձեր նկատմամբ բռնություն իրականացրած անձը, հայտնել է Դավիթ Համբարձումյանը եւ Գոր Համբարձումյանը, սակայն երբ որ արդեն տեղի է ունեցել առերես հարցաքննություն, դեռևս նախաքննության փուլում, քննչական փուլում, այն առերեսման ժամանակ տեսել են, պարզել են, ասել են, չէ, իրենք չեն, իսկ ինչու ենք ասել Դավիթ եւ Գոր Համբարձումյանները, որովհետեւ հավաքված անձինք մեզ այդպես են ասել, ցուցարարները այդպես են ասել, մենք այդպես ենք ասել, մենք նրանց դեմքով չենք ճանաչել, բայց հիմա տեսնում ենք եւ հավաստիացնում ենք, որ նրանք չեն եղել։ Այդ անձինք նման բովանդակությամբ ցուցմունք են տվել ոչ միայն դատաքննության ժամանակ դատարանում, այլև նախաքննության ժամանակ քննչականում։
Տեսեք, երբ որ անձը հետագայում գալիս է եւ իր ցուցմունքը ճշգրտում է, հա, ասում է, գիտեք, ես այս անձնավորությանը չեմ ճանաչել եւ զուտ լսելով եմ ասել, բայց որ ես հիմա տեսնում եմ իմ դիմաց նստած, ոչ սա այն անձը չէր, ոչ, այստեղ սուտ մատնության թերևս կարողացել է ճիշտ ու արժանահավատ պատճառաբանություններ ու հիմնավորումներ ներկայացնել, սակայն առաջին ատյանի դատարանը ըստ էության արժանահավատ չի դիտարկել դժողների այդ ցուցմունքները։ Շնորհակալություն։ Արգելիներս մենք զրուցեցինք